Թշնամին հերթական ստոր ու անմարդկային քայլին է դիմում, անբլոգինֆո.ru-ն գրում է. Ադրբեջանական լրատվականներում 3 լուսանկարներ և տեսանյութեր էին շրջանառվում, իբրև Թշնամու զինված ուժերը փարող գյուղի հարակից տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս մարդկային մնացորդներ են հայտնաբերել և դա ներկայացնում էին իբր այսպես կոչված խոջալույի զոհերի և մասսայական թաղումների ապացույցներ, նույնիսկ հասցրել են մտածածին քրեական գործ հարուցել։ Փարող գյուղի նախնին բնակիչ ների հետ զրույցում տեղեկացանք, որ ադրբեջանցիների ներխուժած տարածքում գյուղի հարակից բլուրներից մեկում է գտնվում գյուղի հին գերեզմանոցը, որտեղ թաղված են իրենց նախնիները։ Փարուխցիները կարծում են, որ հենց այդ գերեզմաններն է Թշնամին քանդում ու աճյուների ոսկորները հանում։ Փաստորեն Թշնամին հերթական ստոր ու անմարդկային քայլին է դիմում, ոչ միայն անարգելով հայերի գերեզմաններն, այլև մահացածների ոսկորներն օգտագործելով իրենց կեղծ թեզերն առաջ տանելու համար։ Դեռ ավելին, Թշնամին հայերի ոսկորները իման վրա քրեական գործ է հարուցում, մտածածին մեղադրանքներ ուղելով մեր դեմ, իսկ հայկական կողմում քայլ լռություն է այս թեմայի հետ կապված։